Բարևձեց։ Այսօր ուզում եմ խոսել քաղաքական պայքարի մասին։ Մարդկությունը նորban չի կարողացել հորինել իր գույցան ընդհացքում, քան կուսակցությունների միջոցով քաղաքական պայքար մղելն է։ Իշխանության գալու միակ ճանապարդը՝ դա կուսակցություն ստեղծելու, կուսակցական պայքար տանելու, իշխանություններին գործող իշխանությունին քննադատելու եւ ընդդրողից խเว պահանջելու եղանակն է։ Աշխարի բոլոր երկրներում այդ ճանապարով են դեմոկրատական երկրներում գոնե այդ ճանապարով են գալիս իշխանության։ Եվ ոչ մի տեղ, ոչ մի երկրում իշխանությունը չի ողադրում քուսակցունների քաղաքական պայքար մղելու, քաղաքական պայքարի ぼվով անցնելու եւ իշխանության ձգտելու համար։ Աշխարի բոլոր երկրներում կան բազմաթիվ քաղաքական կուսակցություններ, որոնք ձգտում են իշխանության, եւ դա բնական է։ Ասենք օրինակ Ամերիկայի Միացյալ Նահանգների նման հսկայական երկրում երկու մեծ կուսակցություններ են հիմնականում իշխում։ Նրանք հերթագայում են միմյանց, դեմոկրատական եւ հանրապետական կուսակցությունները պայքարում են միմյանց դեմ, ցույց են տալիս միմյանց մի սխալները, միմյանց բրիբումները, միմյանց թերությունները եւ դրանով նաեւ համոզում են ընտրողին, որ իրենք արժանի են գալու իշխանության։ Սակայն երբ հերթագայում են միմյանց, մի երբ եկ դեմոկրատական կուսակցությունը չի մեղադրում իր նախորդ փุลուն իշխած հանրապետական կուսակցությանը իշխանության գալու մղումների մեջ, չի մեղադրում, չի ասում, որ դուք թալանել եք, եք երկիրը, դուք մեղավոր եք, դուք արժանի չեք իշխանության գալու, դուք նախկին եք եւ այլն եւ այլն։ Ասենք օրինակ Դեմոկրատ Քլինտոնը ժամանակին հանրապետական Բուշին չեր մեղադրում, որ талаնչիների կուսակցություն է եւ իրավունք ունենք դուք պայքարել իշխանության համար։ Եվ դա էր պատճառը, որ հաջորդ փուլում արդեն նորից իշխանության անց համ հանրապետականներին ընդդորում Ջորջ Բուշ կրծերին։ Դեմոկրատ Դեմոկրատ Օբամանը չեր մեղադրում հանրապետական Բուշին եւ չեր ասում, որ դուք Բյուջե ընկերել եք, vaťնել եք, դուք արժանի չեք իշխանության գալու։ Ճիշտ է, տարբեր երկրներում նաև քրեական գործեր են հարուցվում իշխանությունների դեմ եւ բացահայտվում են կոռուպցիոն տարբեր գործարքներ, բայց ոչ մի իշխանություն մտկով անգամ չի անցնում մի ամբողջ իշխանության անվանել հանցագործ եւ մեղադրել իշխանության գալու ձգտումների մեջ։ Հետագա դեպի Հայաստան վերադառնանք մեր իրականություն։ Ինչտեղ պատճառը, որ երկու տարի շարունակ մեր գործող իշխանությունը, մեր inheritassart հեղափոխական իշխանավորները իրենց հռետորաբանությունը կառուցում են նախորդներին մեղադրելու հռետորաբանության հիման վրա եւ փորձում են կանխել նրանց պայքարը, նրանց քաղաքական պայքարը, նրանց կոգնիտիվ քննադատությունների ալիքը կանխել դրանով Արդյոք պետք է հանրապետականը հեռանա վերսնականապես ասպարեզից եւ նախքին իշխանությունների ներկայացիչները արդյոք չպետք է ձգտեն իշխանություն։ Կարելի արդյոք է արդյոք մեղադրել Սերժ Սարկսյանին, որը փորձում է արթարանալ, փորձում է ներկայացնել իր իշխանավարման տարիների դրական կողմերը եւ հակառակը փորձում է նաեւ քննադատել գործող իշխանությունների Ինչու է մեղադրում այսօրվա իշխանությունը նախկիններին իրեն քննադատելու մեջ։ Դրա մեջ կա մի վาทբան, կանխել քաղաքական պայքարը, զսպել քաղաքական պայքարը, թույլ չտալ, որpիսի ազատ մրցակցային դաշտում կայանան քաղաքական կուսակցությունները եւ տեղ, տեղի ունենա այն սովորական առօրյական գործընթացը, ինչ որ տեղի է ունենում տարբեր երկրներում։ Այսօր գիտեք, որ Սերսարքսյանը հանդես եկավ ասուլիսով։ Իհարկե մի միայն ապրիլյան պատերազմի նվիրված թեման քնարկվեց այդ ասուլիսի ժամանակ։ Միջդար լրագրողները ունեին բազմաթիվ հարցեր նրան ուղված եւ բազմաթիվ հարցականներ, որոնք պահանջում էին պատասխաններ։ Սակայն ամեն դեպքում նկատելի այդ կաշկանդվածությունը, այդ սահանապահկվածությունը իշխանությունների կողմից ծիրախ դառնալու այդ ձգտումը եւ դա է պատճառը, որ հանրապետականները, նախկին իշխանության ներկայացիչները այսօր դժվարանում են, այսօր կոմպլեքսավորվում են, չեն կարողանում լիարժեք քաղաքական պայքար մղել։ Եվ արդյունքում մենք ունենում ենք քաղաքական մի ամայի դաշտ, որտեղ կա горцог իշխանություն, քաղ պայմանագրի իշխող կուսակցությամբ եւ չկա լիարժեք գործող օրնդիմություն։ Փաստ է, որ սա Facebook-ով քաղաքական հայտարարություններով համացածով լրատվամիջոցների միջոցով բազմաթիվ մեգադրանքներ են ուղվում բոլոր այն ուժերին, որոնք փորձում են զգտել իշխանության, եւ դա դիտառվում է որպես հիմնական գլխավոր մարտավարություն իշխանությունների կողմից, սակայն դա մերժելի մարտավարություն է չի կարող երկիրը կազմված լինել միայն իշխող ուժից, իշխանություններից եւ երկրում չլինեն քաղաքական անդիմախոսներ, անդիմություն։ Այնպես որ եկեք աջակցենք հասարակցությունների կայանալուն եւ թույլ տանք, որ նրանք ազատորեն արտահայտվեն եւ գործեն։ Այսքան այսօր։ Կհանդիպենք վաղը։